Արցախում զոհված 23-ամյա Նարեկ Ելուխյանը Սիսիան քաղաքից էր, երկու եղբայրներից կրտսերը։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել էր Սիսիանի պետական քոլեջ, գերազանց ավարտել, ապա 2014 թվականի ամռանը մեկնել ծառայության։ Մարտակերտում է ծառայել, որպես օրինակելի, կարգապահ ու քաջ զինվոր, պարգևատրվել է Քաջարի մարտիկ և հայոց բանակի գերազանցի կրծքանշաններով, ինչպես նաև բազմաթիվ պատվոգրերով։ Մի քանի ամիս էր մնացել Նարեկի զորացրվելուն, երբ սկսվեց ապրիլյան պատերազմը։ Ծառայակից ընկերների հետ միասին Նարեկը պատվով կատարել է իր առջև դրված խնդիրը և ինչպես նրա հայրը պատմեց, այն ժամանակ որդին հրաշքով էր փրկվել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ ինքը եղել է հրանոթի հրամանատար, հաշվարկի հրամանատար, այդ ժամանակ թշնամուհարկը ընկել է իրենց կողքը, բեկորը իր կողքով անցել է, կպել է իր հրանոթին, զենքի ինչ-որ մասին, ընկել է գետին, ինքը վերցրել է, բերել է տուն։ Այս բեկորն է, այս էլ փայտի վրա ինքը գրել է, երկրորդ անգամ կյանք տվեց Աստված։ Այս հետը բերել է տուն։ Զորացրվելուց 2 ամիս անց Նարեկն աշխատանքի է անցնում Սիսիանի զորամասում որպես պայմանագրային զինծառայող, զուգահեռ ընդունվում է նաև ագրարային համալսարան, նպատակ ուներ դառնալ սպա և արդեն որպես սպա ծառայությունը շարունակել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Նարեկի հայրը հիշեց, երբ որդուն տնից ճանապարհում էին ռազմաճակատ, տրամադրությունն էլի բարձր էր, մարտական ոգին նույնպես, խոստացել էր վերադառնալու է և քեֆ են անելու։ Ուրախ էր, որ ինքը գնում էր մասնակցի պատերազմին, շատ ուրախ էր։ Գնալուց առաջ ես ասեցի, որ զգուշ կլնես, ասեց պատերազմում զգուշ տեղ կա, որ զգուշ լինենք, այս տեղ կա, որ պատերազմում պապջան, զգուշ տեղ կա, որ զգուշ լինենք, տենց ասեց էլի ինքը, բայց պապ չանհանգստանաս, ես հետ եմ գալու։ Վերջին անգամ Նարեկը հոր հետ էր խոսել, տեղեկացրել, որ հնարավոր է մի քանի օր կապ չլինի, չանհանգստանան, սակայն այդ զանգից ժամեր անց Նարեկի համարից կրկին զանգ է գալիս, սակայն այս անգամ զանգողն ադրբեջանցի էր։ Վերջի անգամ հոկտեմբերի 14-ին ժամը 12-ի սահմաններում Նարեկի հետ ես խոսել եմ, ասեց պապ, 1 օր, 2 օր տեղը փոխում ենք, 1 օր, 2 օր կարող է կապ չլինի հեռախոսի, չանհանգստանաս։ Ես ասեցի դե Նարեկ ջան, զգուշ կլինես, հա, այդքան բան։ Նույն օրը ժամը 5-6-ի սահմաններում, նորից զանգում եմ Նարեկին, անհասանելի է։ Հեռախոսը դնում եմ գրպանս, զանգ է գալիս, վերցնում եմ, տեսնում եմ գրած Նարեկ։ Պատասխանում եմ Նարեկ ջան, որտեղ ես։ Ռուսերեն լեզվով ադրբեջանցին իմ հետ խոսում է։ Твоего Нарека телефон у меня, а он уже у нас в руках։ Հարցնում է դու ты где живешь։ Ես ասում եմ, я в Армении живу։ Почему ты твоего сына отправил сюда Карабах воевать? Ведь вы прекрасно знаете, что Карабах это азербайджанская земля։ Ես ասում եմ, друг, пожалуйста, телефон дай Нареку, одно его голос услышу, потом я отвечу твои вопросы։ Ինքը նորից Ղարաբաղից խոսում է, այդ ժամանակ ես նորից անհանգստացած վիճակա լինում իմ մոտ, նորից եմ ասում, я вас очень прошу, телефон дай Нареку, я услышу его голос, потом я отвечу твои все вопросы։ Նորը տեղ արդեն բանա, ինքը ասում է, уже поздно, мы его убили и голову отрубили։ Այդտեղ արդեն ես վատանում եմ, всё, անջատում։ Ահասարսուր զանգի մասին Նարեկի հայրը տեղեկացրել է թե որդու զորամասում, թե իրավապահներին, անգամ հանդիպել է Արցախի նախագահին և ռուս խաղաղապահ զորքերի հրամանատարին։ Զորամաս եմ գնացել եմ ԿԿԲ, դիմել եմ բոլոր տեղերը։
ոստիկանություն եմ դիմել, բոլոր տեղերը տեղյակ եմ պահել Սիսիանում այդ մասին։ Գնացել եմ Երևան, Պաշտպանության նախարարություն, գնացել եմ Կարմիր խաչ, բոլոր տվյալները տվել եմ, ներկայացրել եմ, նկարները հանձնել եմ իրենց, գնացել եմ հանդիպել եմ Մուրատովին, Արայիկ Հարությունյանին, գնացել եմ Ստեփանակերտ, հանդիպել եմ իրենց, տվյալները տվել եմ, ներկայացրել եմ իրան, ոնց որ հիմա ես ասեցի ձեզ այդ ոնց ա եղել այդ պատմությունը, Թուրքի իմ հետ ոնց ա խոսել, նույնն էլ ես պատմել եմ Արայիկ Հարությունյանին։ Ինքը ասեց Աստված տա, որ գերիների մեջ լինի, որովհետև մենք գերիներին բոլորին հետ ենք բերելու։ Այս հանդիպումից հետո Նարեկի հայրն այդուամենայնիվ նոյեմբերին ԴՆԹ թեստ է հանձնում։ Հունվարի 25-ին, երբ ազգականներից մեկը գնում է Արտաշատ քաղաքի դիահերձարան, քանի որ նրա որդու ԴՆԹ-ի պատասխանը հաստատվել էր, Նարեկի հայրն էլ նրա հետ գնում է Արտաշատ։ Դիահերձարանում փորձագետներից հետաքրքրվում է, թե որ հատվածից են դուրս բերվել մարմինները։ Փորձագետին հարցրեցի, որ այդ որ տերիտորիայից է, ինքը ասեց, որ այս Հադրութի Ֆեզուլ Արանքի այդ տարածքից է, անունով էս ինչ անունը, ասեցին հələ ցույց տուր տեղից զոհվածների նկարներ, ես տեսնեմ հələ։ Ցույց տվեց մի քանի կադրեր, ես ճանաչեցի Նարեկին, իր շորերից, գոտին, սվիտրը։ Ես մտածում էի, որ այն հեռախոսազանգը, թուրքի զանգը, որ իմ հետ խոսել էր, կարող է ինչ-որ այդ ճիշտ լիներ, անընդհատ այդ մասին էի մտածում, գլխի պահով, բայց գլուխը այդ շորերը, որ իր վրեն էր, ես գոտին շորերը սաղ իրանն էր, ես ասեցի մի գլուխը ցույց տուր, գլուխը ցույց տվեց, գլուխը տեղում էր, ես Նարեկին ճանաչեցի։ Այդ պահերին էլ ԴՆԹ-ն հաստատվեց։ Նարեկի հայրը հետո է իմացել, որ որդին զոհվել է ընկերների կյանքը փրկելու համար։ Նա հանճրաման է եղել, սակայն 6 հոգով գնացել են շրջափակման մեջ հայտնված ընկերներին դուրս բերելու եւ ամենայն հավանականությամբ հենց այնտեղ էլ զոհվել են։ 6 հոգով Урալ մեքենան նստում են այդ զենքը զինամթերք սնունդ տեղափոխում են առաջնագից իրենց ընկերներին օգնելու համար։ Շրջափակումից դուրս բերելու համար։ Ու այդ ժամանակ կապը կտրվում է, կապը ինչ-որ կտրում է իրենց հրամանատարների պատմելով, կապ չի լինում։ Այդ ընթացքում ես պատկերացնում եմ, որ իրենք էլ են ընկնում շրջափակման մեջ, որովհետև արդեն մտածեն լինում ամբողջ տարածքով մեկ, իրենք էլ են ընկնում շրջափակման մեջ, երևի թե մարտի են բռնվում ու զոհվում։ Նարեկը այդ քայլին գնաց հանուն հայրենիքի։ Ինքը շատ էր սիրում ապրելը, հայրենիքը։ Իրա մեջ միշտ հայրենիքն էր, ընկերներն էին։ Նարեկի հայրը տանը որդու համար առանձնացված անկյունում կողք կողքի դասավորել է որդու իրերը։ Այս Նարեկի հեռախոսն է եղել իր գրպանում, ապակին կոտրված։ Մյուս հեռախոսը չկա, չեն գտել։ Սա իր խաչն է, միշտ եղել է իր վզին կախած։ Այստեղ գրել է պապ, սենց էլ մամ։ Այս երկու խաչը իր գրպանից են անել, հեռախոսի հետ միասին, իր գրպանում է եղել։ Նարեկի հետ նույն դիրքերում են եղել Տիգրան Սահակյանը եւ Հակոբ Օհանյանը, երկուսն էլ պայմանագրային զինծառայողներ։ Հոկտեմբերի 8-ին, մեզ ասան, որ գնում ենք Ղարաբաղ, գնում ենք Ղարաբաղ։ Այդ մենք մինչև հասանք Հադրութ, կռասնի շուկա ավելի։ Արդեն ամսի 9-ի առավոտ ժամը 9-ին մենք ասել ենք։ Տենց ուրախ զվարթ, Նարեկը շեշտում էր, պիտի կռվենք, պիտի հաղթենք։ Ինքը որպես մարդ ամենավայրն էր, որպես ընկեր խոշ չկա, որ մեկին էլ հարցնենք, մենակ այդ կասի։ Անընդհատ սովորում էր, անընդհատ կարդում էր։
ասում էր որ ինչ-որ մի բան իմանամ, էլի հենց ինքն ասում էր որ պատերազմը սկսի նորից։ Ինքը քարորիայի մասնակցել էր։ Ասում էր պատերազմը սկսի, ես նորից պետք է մասնակցեմ։ Որ ես իմ զենքին կարելամ տիրապետեմ, ոչ մեկ մեր հողերը չվեկալի։ Հակառակորդի դիրքերով, իր զենքով, սա ամեն ինչ ինքը նստում էր սովորում էր։ Նարեկը շատ լավ մարդ էր, շատ լավ զինվոր էր։ Նարեկը այդ շփվելը հաճել էր բոլորի համար։ Ով իր հետ ծանոթանար, ով իր հետ սկսեր շփվել, առաջի օրվանից կուզեր շփվել իր հետ։ Ինքը այդպես մարդ էր։ Ինքը նվիրված ամեն ինչին։ Իր անկերներին, իր աշխատանքին, իր ընտանիքին ամենակարևորը, ամեն ինչը։ Նարեկը ապագայի հետ կապված շատ երազանքներ ուներ։ Կյանքով լի տղա էր, կյանք սիրող։ Շատ երազանքներ ուներ։ Բայց դա ինչ արած։